դիտեք այսօր դեպի մեծ ռինգ հաղորդաշարը, այսօր կմենամարտեն մեր պատանի մարզիկները, կլինեն դիտարժան մենամարտեր, որը կազմակերպել է Ղուլինյան սպորտ մենեջմենտը։ Սպասում ենք ձեզ։ Բարև ձեզ 5-րդ տարեկի հարգելի հեռուստադիտող։ Դեպի մեծ ռինգ հաղորդաշարը այսօր ձեզ համար պատրաստել է Ղուլինյան սպորտ մենեջմենտի կազմակերպած պրոֆեսիոնալ մենամարտները։ Իսկ այսօր մենք կցուցադրենք կամեկի կանոններով մենամարտներ։ Իսկ իմ հյուրն է Տաթևիկ Խաչատրյանը։ Ողջույն Տաթևիկ։ Ողջույն Էրիկ ջան, շնորհակալություն։ Շնորհակալություն, լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, լավ, լավ։ Դե ի՞նչ, առաջին մենամարտ։ Ահա, տեսնում ենք, մենամարտները սկսված են, իսկ ռինգ է բարձանում Կարմիր Անկյուն, 50 կիլոգրամ, Արմեն Մանասյան, որը ներկայացնում է Ղուլինյան սպորտ մենեջմենտը, Արմեն Մանասյան, մի փոքր Արմեն Մանասյանի մասին, Տաթևիկ ջան։ Նշեմ, որ Արմենը շատ երկար ժամանակ է զբաղվում է սպորտով, ես գրեթե 4-ից 5 տարի ինչ ճանաչում եմ Արմենին, շատ լավ մարզիկ է, 10 տարի է զբաղվում է սպորտով, կամեկով, և հենց ամենասկզբից է եղել է Ռազմիկ Ղուլինյանի մոտ, վերջին մի քանի տարին ինչ մարզում է Ռոման Սետրակյանի մոտ։ Ես Արմեն Մանասյանն եմ, մարզիչը Ռոման Սետրակյանը, մասնակցելու եմ Ղուլինյան սպորտ մենեջմենտի կազմակերպած պրոֆեսիոնալ մրցաշարին, պատրաստվել եմ շատ լավ, խոստանում եմ դիտարժան մենամարտ։ Ես Ռոման Սետրակյանն եմ, ներկայացնում եմ Ղուլինյան սպորտ մենեջմենտը, Արմեն Մանասյանի անձնական մարզիչը, պատրաստվել ենք Ղուլինյան սպորտ մենեջմենտի կազմակերպած պրոֆեսիոնալ մենամարտին, մենամարտին պատրաստվել ենք շատ լավ, Արմեն Մանասյանը իր ուժերը ցույց կտա ռինգում։ Արմեն Մանասյան, քանի տարեկան է Տաթևիկ ջան։ 16 տարեկան է Արմենը։ Այո։ Իսկ հիմա նրա հակառակորդն է Կապուտ Անկյունը կներկայացնի Այկիկենդո կարատեի ֆեդերացիայի մասնակից Էրիկ Բաղդասարյան։ Էրիկ Բաղդասարյան, Այկիկենդո կարատե, ահա նրանց նա դուրս է գալի իր մարզիչի և օգնականի հետ։ Էրիկ Բաղդասարյան, Տաթևիկ ջան, կխնդրեմ կամեկի կանոնները ներկայացնես և սկսենք մենամարտը մեկնաբանել։ Կամեկ կանոններով մենամարտը տեղի ունենում կանգ դիրքում, ձեռքերով, ոտքերով աշխատանք, կա ծնկով հարված, սակայն կլինչ բռնվածքից թույլատրվում է մեկ հարված, չկա արմունկով հարված, գետնին ընկած ժամանակ չկա հարված։ Ահա, ահա, մեր կանոնները 3 ռաունդ 3 րոպե, այո, պրոֆեսիոնալ մենամարտերը կամեկի այդպես են, իսկ եթե վարկանշային գոտու մենամարտ է 5 ռաունդ 3 րոպեից։ Այո, 16 տարեկան տղաները մեզ կցուցադրեն մենամարտ, որը դեպի մեծ ռինգեր նրանց կուղեկցի։ Ահա, ռեֆերիի մասին մի երկու խոսքով ներկայացրու։ Ռեֆերին Նվեր Թորոսյանն է, ներկայացնում է Հայաստանի Մուայթայ Ֆեդերացիան, շատ լավ մրցավար, շատ լավ մարզիչ, շատ լավ ընկեր, այո, շատ լավ։ Դե ինչ, մենամարտը սկսված է, ահա, տեսնում ենք, ոտքի հարվածով մի անգամից սկսեց Կարմիր Անկյունը և պաշտպանվեց նրանից Կապուտ Անկյունը, միավոր չթողեց։ Այո, նշեմ, որ Արմենը ավելի շատ կարելի ասել սիրում է և շատ լավ տիրապետում է ոտքի աշխատանքները, նա նաև մենամարտել է Մուայթայի կանոններով։ Այո, այո։ Եվ գրեթե բոլոր Մուայթայի մենամարտող կանոններով մենամարտերում հաղթող է ճանաչվել Արմենը։ Այո, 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 տեսնենք նրանց մենամարտը, նրանք առաջի ռաունդում են և… Փորձում են միմյանց ճանաչել, ան ոտքի հարվածներ… Այո, բաց հարված խփեց և ռեֆերին նրանց զգուշացրեց դրա մասին և շարունակում ենք մենամարտը, այո։
Տեսնենք թե ինչպես կընթանա մենամարտը։ Այո, ձերքի հարվածները հասան նպատակին։ Այո, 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 այո։ Աջ հարվածից նա, ու կարելի ասել սայթակեց եւ ընկավ, դրա համար ոչ հաշիվ բացվեց, ոչ էլ։ Այո, ձերքի ուժգին հարվածներ, բայց դեռ տղաները բաց հարվածներ են խփում, դրա համար միավորներ չունեն։ Այո, կարող են միմյանց վնասված հասցնել, սակայն դա միավոր չէ, պետք է գեղեցիկ հարվածները հասնեն նպատակին։ Այո, այո, ահա, տեսանք գոնգ, լսեցին գոնգի ձայնը և նրանք անցան անկյուններում, ահա տենում ենք Ռոման Սեթրակյանին, ճիշտ է, այո, Ռոման Սեթրակյանն է, հիմներ կապային Արմեն Մանասյան այնտեղ է մարզում, և տեսնում ենք Այկի Կենդո կարատեի ֆեդերացիայի մասնակիցներին, ահա նրանք ցուցաբերում են ցուցումներ երկրորդ ռաունդի համար, ու այսօր կուզեի միջ 2021 թիվը ավարտելը, մի երկու խոսքով ձեր ծրագրերից ունեք միջև նոր տարին ինչ-որ միջոցառում, որ պատրաստվում եք, թե արդեն պատրաստվում ենք մյուս տարվա միջոցառումներին։ Ոչ, ունեմ մենամարտ ամսի 24-ին, դեկտեմբերի 24-ին, որը տեղի ունենալու Խափան քաղաքում, Կապանում, այո, Կապան քաղաքում է տեղի ունենալու, մենամարտը MMA կանոններով, սա իմ առաջին մենամարտը, MMA կանոններով, Տաթևիկ Խաչատրյան, Կապան քաղաքում, իսկ Կապան գնալը ճիշտ է, որ կարելի է դեռ։ Իհարկե։ Դե տեսնենք ինչ, մենք կհետևենք քեզ, անձամբ կլինենք քո կողքին, իսկ մենամարտելու ես Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչի հետ, թե… Չէ, հակառակորդս լինելու է Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկ։ Այո, այո, ողջունում ենք Կապանին և շարունակում ենք երկրորդ ռաունդ։ Երկրորդ ռաունդ գոնգը հնչեց, ահա արդեն նրանք ծանոթացել են առաջի ռաունդում ու ավելի մասնագիտացված մոտեցում տվեցին երկրորդ ռաունդը սկսելուն։ Բաց հարված խփեց մեր կարմիր անկյան մարզիկը, բայց ուժգին չէր և դիպուկ չէր, դրա համար էլ շարունակվեց մենամարտը, մարզիկները փորձում են երկրորդ ռաունդում միավորներ վաստակել։ Այո, երկուսն էլ շատ են ուզում հաղթել, երևում է, որ պայքարը շատ մեծ է։ Այո, իմ կարծիքով առաջի ռաունդում ոչ մեկ տենց լիարժեք հաղթանակի չգնաց, կարծես թե ավելի հավասար է, միմյանց ճանաչեցին, կարծես պրոֆեսիոնալ մարզիկներ լինեն վաղուց, այո, միմյանց լավ հետախուզեցին երկրորդ ռաունդում, սակայն արդեն ուզում են հաղթող ճանաչվեն։ Պետք չէ վրազել, քանի որ դիմացը դեռ երկու ռաունդ կա, դրա համար պետք է կարողանալ մասնագիտացված ձևով, ահա նա ոտքերով ուզում էր խաբ ստար հակառակորդին, բայց շատ բաց է կպնում, երկրորդ համար է Արմենը աշխատում, սակայն հետ քաշվելով նա միանգամից հակագրողում է և ձեռքի հարվածները հասնում է նպատակին, միշտ երկրորդ համարը կարում է տեսնել ամեն ինչը, այո, ցնցող հարված, այո, ուղիղ հարվածը գլխին, լավ հարված էր կպավ գլխին, դա միավոր էր արդեն, բայց դե ամեն ինչ առջևում է, այո, տեսնենք թե ինչպես կանցնի, գրոհեց Արմենը, սակայն պաշտպանվեց հակառակորդը, այո, Արմենը շատ վստահ է մենամարտում, կարծես նրա մոտ հաշված է, ահա նրանք սպորտային դաստիարակության կանոններով ելնելով ձեռք տալով սկսեցին, այո, միմյանց հարգելը շատ կարևոր է, թե ռինգում, թե ռինգից դուրս, այո, ահա պաշտպանվում է Արմենը և ձեռքով միանգամից հակագրոհում, այո, գոնգ, վերջացավ երկրորդ ռաունդը, երկրորդ ավարտված է, ահա երրորդ ռաունդն են նրանք մենամարտում, ռինգում են կարմիր անկյուն Արմեն Մանասյան, Ղուլինա սպորտ մենեջմենթ ներկայացնող, և կապույտ անկյուն Էրիկ Բաղդասարյան, Այկի Կենդո կարատե, տեսնենք թե ինչպես կընթանա մենամարտը։ Այո, կա, այլի,
էլի հարվածներ ոտքի եւ ձեռքի, բայց մի քիչ այն որ հավասարակշռված չեն այս հարվածները, դրա համար էլ ինձ թվում է միավորներ չվաստակեց մեր Կապուտանկյան մարզիկը, բայց դե հարվածները կատարում է, բայց չի տեսնում հասնում է նպատակին թե չէ, ոնց որ պարապունկ լինի, կոմբինացիան անի եւ վերջ։ Դրա համար նրանց դեռ կա աշխատելու հնարավորություն, դեռ երկար ճանապարհներ ունեն։ Այո, նրանց ցանկանում ենք ավելի բարձր ռինգեր, ավելի ճանաչված տեղեր դուրս գան։ Այո, Իրոք Արմեն աշխատում է երկրորդ համար։ Այո, սակայն պաշտպանությունից հետո կարող են ձեռքի հարվածները հասան նպատակին։ Այո, Էրիկ Բաղդասարյան, որը ներկայացնում է Հայկի կենդո կարատեն, նա համար մեկ է աշխատում, բայց կարծես միավորներով ավելի քիչ է վաստակում, բայց դե նրա հարվածը հասավ նպատակին, հաշիվ բացեց մրցավարը Արմենին, հաշիվ բացվեց նույնիսկ, այո, դիպուկ հարված բաց թողեց, ահա շարունակում ենք մենամարտը, պատրաստ է Արմենը մենամարտին, պետք է հիմա փորձի Արմենի իր միավորը հետ բերել, որպեսզի հաղթանակը չտան հակառակորդին, այո Տաձևիկ, միավոր հետ բերելու համար պետք է հասնել հարվածի, այո, երկրորդ համարով լինելով կողային ձախ հարվածով, այո, եւս մեկ հարված, այո, գոնգ, բայց Կապուտանկյան մարզիկը կարծես հասավ, հաշիվ բացվեց նորից Կապուտանկյան մարզիկի վրա, հաշիվ բացվեց, որովհետեւ աջ դիպուկ հարվածը լավ կպավ, կարելի ասել, որը ցույց կտանք մենք ավելի մարզիչները համաձայն չեն մրցավարեց, սակայն սխալ են, քանի որ իրենց տարիքում հնարավոր է նման հարվածներից հաշիվ բացել, իհարկե քանի որ պետք է վիճել մրցավարին ու պետք է կարողանան ճիշտ հավաքված մենամարտանեն, բայց ասեմ, որ Հայկի կենդո կարատեի ֆեդերացիայի անդամն է Էրիկ Բաղդասարյանն էլ մեկ հատ դիպուկ հարված ունի, որը հաշիվ է բացվել, կարելի ասել նրանց հաշիվը 1-1 է այդ հարցում, բայց 3 ռաունդում միավորներով թե ով կհաղթի, դա կասի դատավորական կազմը։ Ահա, այո, տեսնենք ինչպես կլինի, քանի որ մրցավարները նայում են որպես նրանց մենամարտող մարդիկ, չեն նայում ով որ ֆեդերացիայից է։ Էքստրա ռաունդ, այսինքն 4-րդ ռաունդ, այո։ Այո, 4-րդ ռաունդ, ավելացրեցին մի անգամից, քանի որ նրանց հաշիվը կարելի ասել 1-1 է։ Այո, ահա, գրողում է Արմենը, պաշտպան հոգնել են մարզիկները արդեն։ Ահա, ռեֆերին խիստ զգուշացրեց, որ գլուխը բարձր պահի, ահա, տեսնենք թե ինչպես կշարունակի, ահա, դիրքը շատ լավն է Կապուտանկյան, low kick հարված, լավ հարված, բաստովես, սակայն ձեռքի հարվածները, այո, օ՜ու, Արմենը լավ ոտքի հարված բաց թողեց, հաշիվը բացվում է մրցավարը, հարվածեց եւ Կապուտանկյան մարզիկը դիպուկ հարված կերավ, բայց շարունակվում է, տեսնենք թե ինչպես կանցնի, նշեմ այս մենամարտից ծնկի հարված բռնած չի կարելի, չի կարելի, մեկ հարված կա ծնկի, նաև այս մենամարտից առաջ նշեմ, որ Արմենը մարզումների ընթացքում շատ լուրջ հարված էր բաց թողել, ահա, եւ կարելի ասել վնասվածքով մենամարտում այս մենամարտը, եւ շատ լավ է, տեսնենք ինչ կլինի, այո, կարողանում են նման մենամարտ վարել, այո, դիտողին արդեն չի հետաքրքրում ինչա կատարվի, բժշկական օգնություն է ցուցաբերում Հայկի կենդո կարատեի մարզիկին Էրիկ Բաղդասարյանին, իսկ Արմեն Մանասյանը հանգստանում է Սպիտակ անկյունում, ահա, վնասվածք է ստացել կարծես հակառակորդը, կանգնացնեն կամ կշարունակեն, քանի որ ավելի լավ է այսպես շարունակել, դադարացնել մենամարտը, քանստե, այո, նրանք շարունակեցին, այո, կներեք, իհարկե, նրանք շարունակեցին, մարդը չպնդեց, նկատել է, որ հակառակորդը վնասվածք ունի, գրողում է, այո, Էրիկ Բաղդասարյանին ողջունում եմ, որ այսքանից հետո փորձեց շարունակի, այո, սա շատ մեծ կամքի ուժը, այո, հիանալի,
ամեն վարքյան կարծես նրան մի բանի կարիք ունի եւ նրան հասցնում են ամեն ինչը օգնեն։ Ահա, տեսնենք։ Էրիկ Բաղդասարյան, Արմեն Մանասյան։ Այո, Արմեն, եկեցիք ձեռքի արվածները կատարած։ Միավոր վաստակեց։ Ահա, նպատակին է հասնում ձեռքի արվածները։ Էրիկը, Էրիկը կարծես բաց հարվածները միշտ խփում, բաց հարված դա ձեռնոցի մեջով է կպնում նրա հարվածները։ Այո։ Ոչ մասնագիտացված հարվածները դրա համար ցնցող հարված չեն ստանում եւ միավոր չի մնաց 10 վարկյան ընդամենը այս գեղեցիկ մենամարտին ընթացքում ինչ կլինի։ Այո, լոգիկ, օ, ստոպ, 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 տղաներ, ստոպ, պետք չէ վիճել։ Դե ի՞նչ, տեսնենք թե 4 ռաունդի ընթացքում ով է հաղթել։ Իմ կարծիքով թեթև ամփոփենք, իմ կարծիքով 2-1, հա, 2-1 հաղթեց Կարմիր Անկյունը, իմ կարծիքով, այսինքն 4 ռաունդի ընթացքում Արմեն, Արմեն Մանասյանը միավորներով առավելի առավել էր։ Թեկուզ նրանք երկուսն էլ նակդաուն ունեն արդեն առած։ Բայց Արմենը ուներ 1 նակդաուն, իսկ Էրիկը ուներ 2 նակդաուն, դա մեծ առավելություն է պրոֆեսիոնալ ռինգում։ Ահա։ Տեսնենք։ Իսկ թե ով հաղթեց, դատավորները կորոշեն։ Այո։ Այո, Արմեն Մանասյանը հաղթող ճանաչեց։ Այո, Ռոման Սեթրակյանը նրան գրկեց եւ Արմեն Մանասյանը հաղթող ճանաչվեց միավորներով։ Քանի որ նորից ամփոփենք, որ թուրիմացություն չլինի, 2 նակդաուն արեց Արմեն Մանասյանը, 1 նակդաուն արեց Էրիկ Բաղդասարյանը եւ միավորներով, ճիշտն ասած, թող ոչ մեկի չնեղանա, բոլորից էլ պարզ էր, բաց հարվածներ էր խփում Էրիկ Բաղդասարյանը, դրա համար միավոր այդքան շատ չէր գանձել։ Այո, Արմենը շատ միավորներ վաստակեց ձեռքի հարվածներով։ Այո։ Էրիկը կարծես միայն ոտքի հարված էր անում եւ պաշտպանվում էր։ Այդ իսկ պատճառով Արմենը հաղթանակ տոնեց, ճիշտ է, շատ դժվար հաղթանակ էր, սակայն կարևորը վերջում։ Նրանց ցանկանում ենք անվնաս մենամարտներ ապագայում, իսկ մենք անցնենք երկրորդ մենամարտին։ Դե ի՞նչ, սկսված է երկրորդ մենամարտ, դուրս է գալի Կարմիր Անկյուն։ Իրանի Իսլամական Հանրապետություն, ներկայացնում է Կապուտ Անկյունը, Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկն է Ադել Սիավաշի, Ադել Սիավաշի, Իրանի Իսլամական Հանրապետություն։ Այո, տեսնում ենք, լավ, ուժեղ տղա է երևում։ Հստակ քայլերով կասերինք։ Ահա, մարզիչը դրոշն է Իրանի ծածանցում։ Այո, նշան, որ այս մարզիչը նաև մարզիկ է, մենամարտում է մրցաշարում։ Այո, ծանր քաշային կարգում։ Այո, բայց լավ մարզիկ է երևում Ադել Սիավաշին, որը կմենամարտի Հայաստանի Հանրապետություն ներկայացնող Խալտ Ակումբը Էրիկ Պետրոսյան։ Ահա, տեսնում ենք, Էրիկ Պետրոսյանը իր թմով է դուրս գալիս, իրենց ընտրած երաշտության տակ նրանք ներկայացնում են։ Ներկայացնում է Խալտ Ակումբը, նաև Էրիկ Պետրոսյանի անձնական մարզիչն է Շանթ Պետրոսյանը, նրա հայրը։ Ես անձամբ ճանաչում եմ, շատ լավ մարդ, շատ լավ մարզիչ։ Ես ճանաչում եմ, ողջույն Շանթ։ Ողջույն ընկեր Շանթ։ Ընկեր Շանթ, ողջույններս, շատ լավ բարձր մակարդակի մարզիչ է եւ մարզում է կամ եկ վարկածով, անձամբ իր տղան է գտնում։ Ահա, բայց լուրջ մարզիկի հետ, Իրանի Իսլամական Հանրապետությունը ներկայացնող Ադել Սիավաշի։ Էրիկն էլ բավականին փորձառու մարզիկ է։ Այո։ Պետրոսյան, ներկայացնում եմ Խալտ Ակումբը, մարզիչս է հայրս, Շանթ Պետրոսյանը, հակառակորդս ներկայացնում է Իրանի Իսլամական Հանրապետությունը, թող հաղթի լավագույնը, մնացածը ռինգում։ Շանթ Պետրոսյան, Խալտ մարտական ակումբի հիմնադիր եւ մարզիչ։ Այսօր կներկայացնեմ իմ որդուս Էրիկ Պետրոսյանին, որը մենամարտելու է Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկի հետ։
պատրաստել եմ շատ դաժան, մնացածը կտեսնենք ռինգում։ Թեվիկ, ես էլ եմ 16 տարեկան այսպես Նիհար եղե։ Չեմ ճանաչում այդ ժամանակս։ Բայց ես ասում եմ, այո, որովհետև նրանց նայելով, իրոք, ես հիշում եմ մեր ժամանակները, այն ժամանակ, որ լիներ դեպի մեծ ռինգեր, հաղորդումներ, մեր ճանապարհներ կտեսնեիք։ Այո, ներկայացնենք 16 տարեկան Էրիկ Օհանյան։ Ռինգոս տարեկան Էրիկ Օհանյան, անցած լինի։ Դե ի՞նչ, շարունակում ենք։ Առաջին ռաունդ, էլի կամեկի կանոններով Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկը մենամարտում է Հայաստանի Հանրապետության մարզիկի հետ, Շանթ Պետրոսյանի տղայի հետ, Խալտ Ակումբ։ Ահա, տեսնենք նրանց։ Այո, Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկը կարծես տայ բաքսյոր լինի, որտեղ նրա կանգ դիրքից երևում է։ Այո։ Այո, կամի կանոնները լավ հնարավորություն է տալի բոլոր մարտարվեստներին, կանգ դիրքից հարվածային մարտարվեստներին եւ հրավիրում ես Ղուլինյան սպորտ մենեջմենտի հիմնադիր պարոն Ղուլինյանին շատ եմ ողջունում, որ նա կարում է բարձր մակարդակի կազմակերպել մրցաշարերը, որտեղ սպորտսմենները կարող են փորձի փոխանակման համար եւ առաջ գնալու համար դուրս գան արենա, իսկ մենք փորձում ենք նրանց ցուցադրել եւ ճանաչել տանք ձեզ։ Այո, սա մեծ հնարավորություն է, որպեսի մարզիկը բացվի ավել լավ մենամարտերանին, որպեսի արդեն ավելի փորձառու լավ ոտքի հարվածները խփում, բայց Ադել Սիավաշին ձերքի հարվածով պաշտպանությունները լավ չոր դնում է եւ չի թողում ոչ մի հարված անցնի։ Ահա, լավն է Էրիկն էլ շատ, այո, լավ անցում, ձերքի հարվածից լավ անցում կատարեց Էրիկը։ Ոտքի հարվածը միավոր են վաստակում։ Այո, այո, շատ փակ, երկուսն էլ շատ մասնագիտացված են աշխատում։ Այո, կարծես երկուսն էլ փորձառու մարզիկներ են։ Այո։ Ահա, տեսնում ենք։ Ահա, ծախ ձեռքի հարվածը հասավ նպատակին։ Դիրքը, որը համար 1 է աշխատում, ռինգը վերցրել է կարծես իր ձեռը, իսկ մեր Պետրոսյան Էրիկը երկրորդ համարից փորձում է միավորներ վաստակել եւ ճանաչել Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկին։ Ահա, թեկուզ ընկել է անկյան կոմ, բայց Էրիկը լավ միավորները վաստակում է։ Ահա, ավելի շատ ոտքի հարվածները կատարում Էրիկը, սակայն դա պաշտպանությանն է դիպչում, կարող եմ փլասնել մրցակցին։ Այո, գոնգը հնչեց, նրանք ձեռք տվեցին իրար ու անցան իրենց անկյուններ։ Տաթևիկ, Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկները երբ որ գալիս են, կպատմես մի քիչ, դիմավորում եք, տեղավորում եք, նրանք շատ սիրով ձեր հետ, որովհետև մեր հյուրներ անցած անգամ Իրանի Իսլամական Հանրապետության կնիկա Ջասիմ Նայեմին, մեր շատ լավ ընկերը, այո, մեզ ընկեր էր եւ ինքը ասաց, Հայաստան, մենք ձեզ հետ ենք, ողջունում եմ Ջասիմ ջան, Ջասիմը շատ լավ մարդ է, մեր շատ լավ ընկերն է, միշտ ամեն անգամ իրենց տուն հրավիրելով, մենք մեր տուն հրավիրելով, շատ լավ մարդ է, նրանք շատ հյուրընկալ մարդիկ են, իրենց մարզիկներն էլ, մարզիչներն էլ, բոլորը շատ լավ, մի լավ թիմ են, հարգանքով մարդիկ են, այո։ Ես եմ ողջուններին միանում, ահա, պատրաստ են մարզիկները, երկրորդ ռաունդ։ Երկրորդ ռաունդ, տեսնենք ինչպես կլինի։ Ահա, տեսնում ենք մեր Էրիկին, որը դուրս եկավ սպիտակ անկյունից։ Ահա, ահա, Շանթի ձենը լսեցինք, որ Էրիկ հանգիստ մենամարտ արա։ Այո, լարվելու իմաստ չկա։ Ահա, մեկ միավոր, նորից վաստակեց Էրիկը երկրորդ համարից, եւս մեկ միավոր, եւս մեկ միավոր, ցնցող հարվածները միավորներ են։ Այո, այո, բոլորը մեկ միավոր են պրոֆեսիոնալ ռինգում։ Ես նկատել եմ կամեկի կանոններով մենամարտող տայ բաքսյորները կարծես չեն հասցնում միավորներ վաստակել, որովհետև այնտեղ տայ բոքսի օրենքներով մի քիչ ուրիշ են աշխատում, եւ եթե դու կամեկում մենամարտես տայ բոքսի կանոններով, կպարտվես։ Ահա, բայց պաշտպանություն դրած էր մարզիկի կողմից, բայց Էրիկը լավ միավորներով առաջ է։
Այո, ինձ հետաքրքիր է Շանտն էլ է փոքր ժամանակ sense կրվել։ Բայց Էրիկը լավ միավորներ է վաստակում թեկուզ երկրորդ համարից։ Այո, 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 լոկիկ, լոկիկ հարվածից։ Այո, տեղը արել է Էրիկը կարծես անդադ նույն ոդքին, ահա տենում են կարմրած, թուլացել է, այ, այ, այ։ Դե ինչ Էրիկ, տեսնենք, թույլ տեղը բռնել ես, կարողանում ես ճիշտ շարադրել մենամարտը։ Հակառակորդը դա նկատել է, արդեն կարող պաշտպանվում է, սակայն դիրքը փոխեց, ձախ դիրքը կանգնում, բայց իրեն հարմար չէ։ Ձերքի հարված, շատ գեղեցիկ։ Հիմա հակառակորդի ուշադրությունը իր ոտքի պաշտպանության վրա է, սակայն Էրիկը խելացի է գտնվում, ձերքի հարվածները հասնում գլխին։ Խառնում իրար, ամեն ինչ անում է, որ այդ ոտքին կպնի, հարվածի, ցնցող հարված։ Ահա տեսնում ենք Ադելի ոտքը լավ կարմրած տեղն արած, այսինքն դա արդեն մկանը լարվում է եւ չի կարողանում ոտքը համարձակ դնել գետնին։ Հա, միայն մտածում եմ պաշտպանվել հիմա։ Նորից բաց թողեց Ադելը հարված, Իրիկը ջեփ հարվածներով։ Ահա, նայել է ահա, խապս գլխի, բայց նա պաշտպանվեց։ Սա երկրորդ ռաունդ։ Սա երկրորդ ռաունդն էր եւ այո։ Պարզ երևաց, որ Էրիկը առավելություն ուներ այս ռաունդում։ Իհարկե, իհարկե։ Քանի որ հակառակորդը միայն պաշտպանվեց եւ բաց թողեց հարվածներ։ Ահա, տենում ենք Խալտ ակումբի հիմնադիր Շանթին, որը իր տղային մոտիկանում է եւ որպես մարզիկի արդեն մոտիկանում, ոչ թե նրա տղան։ Շատ բարդ է, երբ որ քո տղան է մենամարտում։ Իհարկե, դա մի ուրիշ նարատիվ է։ Իմ կարծիքով նույնն է։ Ես էլ եմ իմ տղային հիշում, որ մենամարտում էր մեծես եւ նույն ձեւի ենք մոտիկանում, ու եթե այդ ժամանակ ծնողի պես մոտիկանաս, պետքա դրինք չհանես։ Այո, դա մի ուրիշ պրոֆեսիոնալիզմ է արդեն մարզիչի կողմից։ Այո։ Որպես մարզիչ ոչ հայրիկ։ Ահա, ահա։ Սկսվում է արդեն երրորդ ռաունդը։ Երրորդ ռաունդ։ Այո։ Երրորդ ռաունդ մենամարտում է Կարմիր Ակյուն, Էրիկ Պետրոսյան, Խալտ Անկումբ, Հայաստանն է ներկայացնում, Կապույտ Անկյուն, Ադել Սիավաշի, Իրանի Իսլամական Հանրապետությունն է ներկայացնում։ Ահա, նրա ոտքը ցավում է հաստատ։ Հակառակ ստոյկով աշխատում արդեն, սակայն դա նրան շատ անհարմար է, չի կարողանում հարմարվել։ Այո, այո։ Այո։ Հա, Էրիկը փորձում է տարբեր հարվածներ կատարել, որպեսզի հակառակորդը չկենտրոնանա իր ոտքի վրա եւ չկարողանա պաշտպանվել։ Ահա, մեջից լոգիկ նույն ոտքին։ Շատ ցնցող էր նրա հարվածները, որ 3-4 հարվածից ոտքը կարողացավ հավասարակշռությունից հանել։ Ահա, ահա, ձեռքով հարվածներ։ Ահա, դա չենք հաշվում, բայց ոտքի մի հարված ուներ էլի միավոր։ Ինչ թվում է տեխնիկական նոկաուտ կլինի, այսինքն կամ կհրաժարվի նրա մարզիչը շարունակելու, Ադելի մարզիչը շարունակելու համար ինձ թվում է պետք է որ հրաժարվի, կամ էլ, չգիտեմ, կավարտի, քանի որ բալերով արդեն միավորներով արդեն Էրիկը առաջ է։ Այո, միայն պետք է նոկաուտ անի, եթե հաղթող ճանաչվի։ Ադելը կարծես մտել է ռինգ այս ռաունդը ընդամենը նրա համար, որ երրորդ ռաունդ լինի։ Այո, որ նոկաուտով չպարտվի գոնե։ Այո, այո, այո։ Դե տեսնենք ինչ կլինի։ Օ, նորից ցնցող հարված։ Այո, գեղեցիկ էր։ Այո։ Ահա, ծուցումներ են տալի կողքից, որ քայլով մոտիկացին ան չի հարը սպասում։ Այո, ոդկով գլխին, բայց Ադելը փակ էր։ Պաշտպանությանը դիպչեց, սակայն այդ դեպքում էլ եթե ցնցող հարված լինի, կարող է հակառակորդին դա ցնցել։ Իհարկե պետք չէ վրազել, երկրորդ համարով սկսել։ Ահա, ձախ ջեբ կողային թեթևացած հավասարակշռությունից փորձելով գցել, բայց Էրիկը շարունակում է ոդկը հավասարակշռությունից գցել։ Երրորդ ռաունդն է ավարտվեց։ Այո, մեկը մյուսին հարգելով։ Նրանք երկուսն են։ Շնորհավորում են երկուսն էլ միմյանց։ Այո, սպորտային դաստիարակություն, ահա Շանթին ենք տեսնում։ Եվ կարծես թե դժվար է էքստրա ռաունդն ունի, չէ՞ Տաթևիկ։ Դժվար, Էրիկը միավորների առավելությամբ հաղթել է հաստատ։ Էքստրա ռաունդ հաստատ չի լինի։ Շանթին տեսնում ենք եւ լսում ենք եւ ինչ տեսնենք թե ռեֆերին ում կտա։ Մենամարտը, ահա դրոշ արդեն հակել է Մելերիկ Պետրոսյանը։ Այո, հաղթել է Էրիկը։ Այո, Կարմիր Անկյուն, այո, այո։
Այո, Իրան Իսլամական Հանրապետությունը համաձայն է, քանի որ ահա զինվորը մտավ եւ բարձացրեց մեր Էրիկ Պետրոսյանին, ինչպես Շանթը ասեց, թող լինի տենց եւ նրան գոտին տվեցին։ Այո, շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք, ահա մարզիչներն էլ իրար են շնորհավորում։ Այո։ Ահա։ Ահա, տեսնում ենք նրանց երկուսին էլ ընդամենը մենամարտը ավարտվել է միավորներով։ Իրան Իսլամական Հանրապետության Ադել Սիավաշին էլ ենք ողջունում, թեկուզ չկար ինքը նոր կանգնած, ինձ թվում է բժշկի մոտ է, երկու խոսքով ամփոփենք, երեք ռաունդի մեջ Էրիկ Պետրոսյանը միավորներ վաստակելուց բացի, ոտը կարողացավ հավասարակշռությունից հանել։ Այո, վնասվածք հասցրեց մրցակցին, դա մենամարտից հետո երկար ժամանակ կմնա այդ ցավը, հաստատ կհիշի իրանցի մարզիկը, մեր հայ մարզիկի հարվածները, սակայն ինձ թվում է նայելի կգա Էրիկի դեմ։ Խնդրեմ, դե ինչ, երկու խոսքով փակենք հաղորդումը։ Շնորհակալություն Էրիկ ջան, եւս մեկ անգամ կասեմ, հիանալի հաղորդաշարի համար շատ շնորհակալ ենք, ինչը մեզ ճանաչում է ցույց տալիս արդեն երևի թե աշխարհով մեկ, եւ սպասենք նորությունների։ Դե ինչ, դեպի մեծ ռինգը կհանդիպենք հաջորդ շաբաթ 22:50։ Ստեսցուն ձեզ։